Mais amsin te lavivum tege unenalu amen amia evratesil mrtsuitsa ev ais tari 2019 tvakanin ait mrtsuiti glkhavor mes amar amenayn depes herosuin e aisteg Sirpuk. Գեղեցկուհի Սրբուկը եկավ ու միանգամից գեղեցկ ասեց ամեն ինչ այս տաղավարում իր էներգետիկայով եւ հիանալի շորով, որի կեսը թողել է տանը։ Այո, գումարը չբավականացրեց։ Որոշեցինք այսպես լույսում ստանալ։ Տափակ բաներ ունի էլի։ Շնորհակալ եմ, լավ եք, լավ եք, բան, չէ՞, ուժը այսքան տարիների փորձը սաղմի ու մորի մեջ ամփոփվեց։ Ոնց էս, բայց աշկերից երևում է, որ հոգնած է Սրբուկը, բայց հոգնած է լավ աշխատանքից, այսպես հավեսպանից։ Սա քո երազանքի իրականացման ճանապարհն է հիմա։ Դու այդ ճանապարհի որ հատվածում ես ու ինչքան կա դեռ, որ արդեն հասկանաս, որ պատրաստ ես դու ամբողջական։ Այն փուլում եմ, որ պետք է պատրաստվեմ, որպեսզի լավ ներկայանամ, աշխատում եմ այս ընթացքում երկի վրա, տեսա հոլովակի վրա եմ աշխատել։ Արամը շատ լավ գիտի։ Ես երբ որ մենք իրար տեսնում ենք, ասում եմ՝ մի մտածի, քիչ մտածի։ Այ այս ժամանակ քիչ պետք է մտածել, աշխատում եմ, որ քիչ մտածեմ։ Մի քիչ լարված պահեր լինում են, դե որովհետև ուզում ես ամենալավ ձևով ներկայանաս, քո հայրենիքը ներկայացնես։ Անկում գիշերների ընթացքում հասցնում ես զբաղվել սպորտով, որպեսզի հավաքես այն էներգիան, որը քեզ պետք է գալու այնտեղ։ Այո, այո, ես գնում եի ամեն օր ժիմ էի անում։ Քես այն ժամ։ Չէ, բայց ես իհարկե տեսնում եմ մարզասրահում, դրա համար ինքն գնում պարապում եմ։ Ես ակտիվ սպորտով եմ զբաղվում, ձեզ էլ տեսնում եմ այնտեղ։ Ինչ որ չգիտեիք, բայց ոչինչ։ Չէ, զբաղվում եմ։ Բայց ինչ որ պարտադիր բան կա այս փուլում սպորտով զբաղվելու։ Դա միշտ կարևոր լավագույն միջոցն է ուղղակի ստրեսը հանելու, ծրվելու մտքերը մի բան։ Իսկ ես միջանցքում ուշադիր եղա եւ լսեցի, որ Արամը քեզ սրտան ցանկանում էր, որ 4 տեղից ավելի բարձր տեղ չգրավես հանկարծ։ Անիմաստ ներվային ուղղակի վիճակ է դա։ Ես հասկանա մի հատ այդ մասով ինչ որ վիրավորանք բան կլսենք հիմա կողմից Արամին։ Արամին շատ լավ եմ ճանաչում։ Կատակերանո։ Այո։ Հաստատ բաները։ Ես էլ եմ լավ ճանաչում կատակ, չէ՞։ Չէ, ես գիտեմ, որ Արամ ուզում է, որ ես ավելի բարձր տեղ եմ գրավում։ Առաջին տեղով, եթե չեկար, մի արի հետ։ Սերպով դու բազմաթիվ մրցույթների ես մասնակցել ու քեզ համար ոնց որ սա ավելի ասես սովորական բան պետք է լինի, որովհետև X factor, այնուհետև Ուկրաինայում մասնակցել ես երաշտական մրցույթի և հիմա ինչ ես զգում։ Հավատացեք, սա լրիվ ուրիշ մրցույթ է։ Ես էլ եմ մտածում Արամ ջան, որ ունեմ փորձ մրցույթների եւ միգուցե այդ փորձը կօգնի։ Իհարկե օգնում է, պահերքան օգնում է, բայց հավատացեք, այստեղ դու ներկայացնում ես քո ազգը եւ գիտես, որ ամբողջ ազգդ սպասում է, թե երբ է լինելու երկը, տեսա հոլովակը։ Եվ միայն սպասում է հաղթանակին։ Եվ միայն սպասում է հաղթանակին, լավ ելույթին։ Եվ այդ մի քիչ լարվածություն է մտնում քո մեջ, բայց փորձում ես հաղթահարես, որպեսզի չխանգարի քեզ։ Ես մի բան ասեմ, իմ ժամանակ ինձ չեմ հիշում ով կոնկրետ, կարող է հիմա սխալվել, որ ասեմ Մաունը, բայց ասես մի հետաքրքիր արտահայտություն որպես խորհուրդ եւ դա ես ականջի sense մեծ օղարեցի, ոչ հիմա ուշադրին այս դա այդ ցակը։ Փորձիր մաքսիմալ բավականություն եւ հաճույք ստանալ բեմի վրա։ Այսինքն մենք միշտ այս փորձում ենք աշխատանքի նման ես վերաբերում գնամ, փորձանամ մենակ ստեղ ֆաշանեմ, բայց փորձիր հաճույք ստանալ այդ ամեն ինչից։ Դա ես ասումա լավագույն խորհուրդ։ Ո՞վ եղել այդ իմաստունը, հիշիր խնդրում։ Իմաստունը ապրում էր սարերի վրա։ Իմա ամենակարևոր բանից խոսեմ, բոլորը այսպես ասումա սպասում են այդ հարցին, երկը ինչի մասին է, տեսալովակը արդյոք դիտելու ենք, մի խոսքով այդ երկն ու տեսալովակն է բոլորին իմ այդ Սիրո մասին է արդյոք երկը, թե դավաճանության։ Ով է գրել մի քանի անգամ շեշտիր։ Այո, ես կարող եմ բոլորին նշել, ովքեր որ աշխատել են մեծ թիմը աշխատել, բոլորին շնորհակալություններ եմ մեծ-մեծ հայտնում, սիրում եմ բոլորիդ։ Հիմա եկեք դեպի դասեր, հետ հիմա իսկ պետք է ռեժիսոր Արթուր Մանուկյան։ Ահա։
Operator Artyom Abovyan. Artyom Abovyan. Երաշտություն Lost Capital, Tokyo 9. Lost Capital, Tokyo 9. Ոճաբան Անի Մեսրոպյան. Ոճաբան Անի Մեսրոպյան. Եվ Լույս գցենք, հա, այդ կողմի վրա։ Չգիտեմ, բայց ինչ ասեմ։ Պաշկերի հեղինակ Ավետ Բարձի։ Չէ, խոսքերի հեղինակ Գարիկ Պապոյան, եկեք շարված ծափարենք։ Սա արդեն քո որ երրորդ Եվրատեսիլի խոսքերն են, երկրորդ։ Երկրորդ, որ անցել է, 80, որ չի անցել։ Չէ, մեկը լավ գնահատականա ունեցա, չորրորդ տեղ, հիմա տեսնենք, հինգերորդ տեղը։ Եվ վերջում իմ պրոդյուսերական անձնակազմի Factory Production, եկեք շարված ծափարենք։ Factory Production, ոչ որ թե բոլոր բարեմաղթանքներն ասեցինք, բոլոր տեսակի էներգիաները դրական ուղեցինք, մարտի 8-ը այսօր։ Այո, շնորհավորում եմ բոլոր կանանց, աղջիկներին, մայրերին, միշտ այդպես գեղեցիկ լինեք եւ կյանքով լի, ձեզ բոլորիդ շատ սիրում եմ եւ ամենակարևորը միշտ ուժեղ։ Այո։ Չէ՞ք մարտի 8-ը ընդհանրապես տարբերվում է քո կյանքում մնացած օրերից տարվա, թե ինքը այդ սովորական էր հերթական օրը, ուղղակի մի հատ է ծաղիկը ավելանում։ Ո՞նց ես դու վերաբերվում այդ օրվան, այլ այսինքն կանացի այդ հոգեբանությունը, որ հարավոտ արթնանում ես մարտի 8-ը այսօր, տենց, հա, հա։ Ես քանի որ ծաղիկներ շատ եմ սիրում, շատ-շատ, եւ դա առիթ է, որ այդ օրը ինձ շատ ծաղիկներ նվիրան եւ գարնանային, այո, եւ գարնանային շունչ է ինձ տալիս, որովհետեւ ինչքան շատ ծաղիկներ են շրջապատում քեզ այդ օրը, այնքան տրամադրությունը ավելի է բարձրանում եւ այդ տոնն է, որ երբ որ դու սպասում ես, որ այդ օրը գարնանային էներգիայով պետք է ամբողջ։ Հասկացանք, լավ, շնորհավոր մարդ։ Ծաղիկ ունենք։ Մի խոսքով խորհուրդ ես տալիս մեր կանանց կնենք, հա, ծաղիկ։ Հա, անպայման տղաներ, անպայման։ Սրփուկ, երկի ինչի մասին եք ասես մարդկանց։ Միայն կարող եմ ասել, որ երկի մեջ մեսեջ ունենք, որ պետք է չկորցնել ամեն ինչ անել, որպեսզի չկորցնես քո սերը։ Սիրո հետ զուգահեռ շատ ցավոք մի թեմա է զարգանում, դա հիասթափությունն է, որ շատ մարդկանց կյանքում լինում է սերը, ոչ միշտ, բայց հաճախ իր հետ բերում այդ հիասթափությունը, երբ որ դու շատ ես նվիրվում ու շատ ես գնահատում մեկին, ով այդքան չի գնահատում քո նվիրվածությունը, ու դառնում է հիասթափություն։ Երկը դրա մասին, որովհետև դրա մեջ շատ էմոցիա կա, որը Սրփուկը հրաշալի փոխանցում է։ Վաո։ Շատ լավ, Սրփուկ, շատ հավեսբան ենք ուզում քեզ հետ անցկացնել, թող որ ես հավեսբանը լինի վերջին ցավոտ, վերջին ցավոտ եւ այտենց տանջանքների հետ կապ ունեցող փորձությունը քո կյանքում, որը առասարակ երկի հետ կապ չունի, բայց իրականում շատ հավես է։ Okay. Եվ մեր հավեսբանը կոչվում է Փափուկ Հարցեր։ Դե սկսում ենք մեր հավեսբանը, որը կոչվում է Փափուկ Հարցեր։ Իսկ ես ընդհանրապես հասկացա, որ ինչ-որ փափուկ բաներ է տեղ ունենալու այստեղ։ Այսպես էի պատկերացնում։ Այո, հարցերին եթե դուք սխալ պատասխանեք, փափուկ բաներով ձեզ կպատժեն փափուկ դեմքով մռութ փոքրիկ երեխաներ։ Իսկ թե ինչ հարցեր են լինելու, ասեմ ձեզ հետ ունի ուղիղ կապ, քան որ բոլոր հարցերը Եվրատեսիլի մասին են։ Օ՜, ասա։ Մենք էլ Եվրատեսիլի գիտակներս։ Դուք էլ Եվրատեսիլ գնացած եւ գնացող, պետք է փորձեք այդ փափուկ բարձերի տակ չընկնել հիմա։ Ուշադրություն, առաջին հարցը ուղղում ենք Արամին եւ այսպես։ Միջալյուս, ներողություն ավելացնեմ, եթե Արամը ճիշտ պատասխանեց, պատժվում ես դու, եթե սխալ պատասխանեց, պատժվում ես։ Այսքան շանսը կա։ Իսկ մենք իմանանք ճիշտ է պատասխանել թե Արամը, երբ որ պատիժը հասնի ձեզ։ Արամը թե չգնացինք։ Որ քաղաքում է ծնվել Իսրայելի մասնակիցը, ով անցած տարի հաղթեց Եվրատեսիլում, ու հիմա դու գնալու ես Իսրայել։ Եվ այսպես տարբերակներ։ Բերշևա, Խոտ Խաշարոն, Մոդին Մակաբիմ Ռեուտ։ Սմա ուղակի բերանդ բացում փակմես, դες ձեննա դուրս գալիս։ Այդ տպավորությունն եմ ես թողում, այդ տպավորությունն եմ ես թողում։ Ես չեմ կարող անգամ կրկնել, Գարիկ, ինչ ես ասած։ Զարմանալի է, որ չկարողանամ ֆիքսել մի անգամից, կրկնեմ։ Բերշևա, այդ Վարշավայի ճինական տարբերակն է։ Բերշևան դա մեկ քաղաք, Խոտ Խաշարոն երկրորդ քաղաք եւ Մոդին Մակաբիմ Ռեուտ։ Դու կարող ես ասել առաջինը, երկրորդը կամ երրորդը։ Լավ, եկեք երրորդը։ Երրորդը, այսինքն Մոդին Մակաբիմ Ռեուտ։ Մոդին։ Շատ բարի։ Մոգիտ Մակաբի Ռեուտցի է նա։ Այո։ Տեսնենք Սրփուկը ճիշտ էր ասում,
Te ce-și cer asum. Hamețe gerehaner. Sărfucă ce-și cer asum. Vers, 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 vers. Erika, Erika. Erika, echiți meică carovele a hăpunit asum. Ինչպես իհեսնեմ, որ այսօր մարտի 8-ն է։ Եվ յուրահատուկ ուշադրությամբ պետք է առնանան բոլոր աղջիկները։ Ուշադրություն։ Կոպենհագեն քաղաքի որ փողոցի վրա է գտնվում այն համերգասրահը, որտեղ դու մասնակցել ես Եվրատեսիլին։ Մռավյան։ Ուշադրություն։ Կրոն պրինցեսե գադե ռեֆս Miara. Reps Halovian. Newhavenbergste. Newhavenbergste շատ ծանոթ անուն։ Եթե նրանք են նորմալ կարտա, ես շատ ծանոթ կգա։ Newhavenbergste. Newhavenbergste. Չո, Newhavenbergste. Newhaven նոր հավն։ Newhaven։ Ես քանի որ ավելի լավ կարողանում եմ ասել վերջի տարբերակը, Newhavenbergste փողոցի վրա գտնվում էր մեր համերգասրահը։ Newhavenbergste պատասխանն է Արամի։ Newhavenbergste պատասխանն է Արամի, տեսնենք թե նա ճիշտ է պատասխանել արդյոք թե ոչ։ Համեցեք դահիճներ։ Ոյկո, հարը պատասխանել Արամը։ Ես սխալվեցի։ Լավ, լավ, քփեք, լավ, լավ։ Ոնց է փոքին մեծ եք, դուք ինձ լսեք, խփում ենք, խփում ենք։ Այդ մասում լավ քփեք։ Ավելի ուշադիր եք Արամը։ Իսկ որտեղ է։ Իրականում Ռեֆս Խալովյան նումեր։ Ոնց էի մոռացել։ Սրբուկ, հաջորդ հարցը։ Այս տարի անցկացող Եվրատեսիլ 2019-ի Սերբիայի մասնակցի անունը։ Ռադմինա Տադիչ, Յովանկա Պլուկիչ, Նևան Բոժովիչ։ Չէ, ֆուտբոլիստ եք ամեջները տենց ազգամ, Նևան Բոժովիչ։ Ռադմինա Տադիչ, Յովան Կապուլկիչ եւ իհարկե Նևան Բոժովիչ։ Յովան Կապուլկիչը շատ լավն է, չէ՞։ Լավ։ Կապուլկիչ։ Որը ընտրենք, հա, բայ։ Լավ, լավ բան չի ցանկանաք ես։ Ես երկրորդը կընտրեի։ Նավարի։ Յովան Կապուլկիչ։ Դա քիչ է, չէ՞, հնչի։ Լավն է։ Պլուկիչ Յովանկա։ Պլուկիչ, Պլուկիչ Յովանկա։ Հա, վերջնական պատասխանը Պլուկիչ Յովանկա։ Երեխաներ ջան, խնդրում եմ ճիշտ պատասխանը հենց հիմա դեմքին հուշեք։ Ոչ, Յովանկան չէր, ընկերներ, ինչպես ուք հիմա հասկանում։ Մի քիչ ուժեղ, մի քիչ ցավոտ, լավ է։ Բավական է երեխաներ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, զգացված եմ։ Յովանկա Պլուկիչը չէր, ճիշտ պատասխանն էր Նևան Բոժովիչ։ Նևան, հա, ես կզբիտ ուզում եի ասել։ Էներ կոհերտը չէր։ Էների մերթը չէր։ Եվ այսպես, Արամ, 2014 թվականի Ֆրանսիայի մասնակցի երկի անվանումը։ Սևամորց տղա էր, ընկերացել էին նույնիսկ հետը այնտեղ, խմբով էին իրանք, բայց հիմնական երկիչը Սևամորց երկար մազերով տղա էր։ Ասա, կարող եմ հիշեմ։ Տարբերակ առաջին, ունքեր, տարբերակ երկու, բեղեր, տարբերակ երեք, թարթիչներ։ Ես գիտեմ ճիշտ պատասխանը, բայց քանի որ այսօր մարտի 8-ն է, եկթող ինձ խփեն։ Լուրջ։ Այո, գիտեմ պատասխանը, որտեղ։ Հաստատ, ես էլ եմ համաձայն։ Հա։ Թող քեզ խփեն։ Թարթիչներ։ Թարթիչներ։ Երեխաներ, եկեք, տեսեք, տեսիք, գայել եմ անում, սեփոք, տեսում եք, գայել եմ ազում եմ։ Ախ, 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 երիկամներս էլ, ահ, ահ, մեջքը։ Բավական, բավական է երեխաներ, ինչ ինձ չեք լսում, էլի եք ուզում խփել։ Իսկ ճիշտ պատասխաններ մուստաշ, տենց էր կոչում երկը։ Բեղ էր։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Վերջին հարցը։ Ոխ վիզս։ Մեկը ծանր ձեր ունի շատ։ Շատ։ Ես էլ եմ զգացել ծանրությունը երեխաներից մեկի։ Ես։ Ձերքի։ Ես չեմ խփում ընթացքում այդ։ Եվ այսպես, վերջին հարցը սրփուկ։ Քանի երկրում եմ ես գրել քո Եվրատեսիլի երկի բառերը։ Ահա։ 3 4 2 2 2 Երեխաներ, սրփուկը պատասխանեց 2։ Խնդրեմ, համեցեք։ 2 Ես գիտեի։ Ոչ, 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 ոչ
բավականը, շնորհակալություն երեխաներ. Բարի գերկու չէ։ Ճիշտ պատասխանը 3, Սրբուկ։ Հայաստան, Ռուսաստան և Ինդոնեզիա։ Սրբուկ ջան, այ իմ արդեն գեղեցիկ, հուսով եմ քո սիրած ծաղիկներով, շնորհավոր քո մարտի 8-ը։ Եվ հուսանք, որ հաջորդ շնորհավորանքը կլինի Եվրատեսիլի կապակցությամբ։ Սրբուկ ընկերներ, սիրելի հեռուստադիտող, այժմ ձեզ կներկայացնենք Սրբուկի Եվրատեսիլյան երգի տեսահոլովակից մի փոքրիկ հատված, այսպես ասած թիզերը։